Բարև ձեզ։ Այսօր շաբաթ օր է, դուրս եմ եկել քայլելու։ Եղանակը շատ լավ, տաք, լավ եղանակ է։ Դուր է գալիս ինձ ամեն օր դուրս գամ քայլեմ, բայց միշտ չի որ ստացվում է, որ օրերը գործի եմ, չեմ կարում։ Մենակ զբաղվում եմ զայրատկիկով։ 6-ին հելնում եմ, մի կես ժամ պարապում եմ, որ գործի եմ գնում։ Հետո նոր գնում եմ գործի։ Իսկ այսօր լավ է, տանն եմ, որոշեցի մի քիչ քայլեմ։ Ինձ համար շատ հետաքրքիր է քայլելը, որովհետև այս լավ բնությունը, այս լավ օդը անպայման կարելի է ընդունել։ Ամեն ինչը չէ, որ մարդիկ իրա ուզածով է լինում, իրա ուզածով է անում։ Միշտ լինում է հակառակ։ Դու ուզում ես, ասենք, սենց լինի, նենց լինի, բայց չի ստացվում։ Դու պետք է լինես, հարմարվես դրան ու ապրես։ Այս վերջերս մի հատ հետաքրքիր հարց տվեցի ես ինձ։ Ասում եմ, ինչ է լինում, ուր գնում եմ, նույն տիպի մարդիկ են ինձ ռաստ գալիս։ Նույն տիպի մարդիկ են ինձ ռաստ գալիս ու հետաքրքիր էր այն է, որ հա, նույն գարասկոպով են լինում իրանք։ Լինում են սկարպիոններ։ Սկարպիոնները, ուրեմն ինչ է պատահում, այդ մարդկանցից ես պիտի ինչ-որ մի բան կա, որ պիտի սովորեմ, որ ինչ ձև են իրանք։ Ու իմ մոտ այդ իրանց այդ հատկությունը, որ նոր կա, իմ մոտ չկա, կամ քիչ է, կամ թույլ է։ Ես պիտի վերցնեմ իրանցից այդ կաչեստվն։ Իրանք էլ բաներ կա, ինձանից պիտի վերցնեն, ես բան չունեմ ասելու։ Ու շատ հետաքրքիր է, մինչև ես դի հասկացա ու ընդունեցի։ Հենց ընդունում ես, հենց հասկանում ես այդ մասին, արդեն որ զգում ես, որ դա ինձ պիտի լինի, հենց ընդունում ես, уже, когда принимаешь, уже всё как будто это ոչ եկել է, ոչ կա, ոչ գնում է։ Այդ հասկացողությունը դա արդեն հեշտ, հեշտ է, բայց մինչև այդ որ դու չես հասկանում, շատ դժվար է։ Շատ դժվար է։ Որ մարդը չի հասկանում, դժվար է։